Աշխատաժողովի մասնակիցներ, թույլ տվեք ողջունել ձեզ փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի գրասենյակի անունից եւ նախ եւ առաջ շնորհակալություն եմ ուզում հայտնել Եվրոպական միությանը եւ Եվրոպայի խորհրդին կոռուպցիայի դեմ պայքարի շրջանակում Հայաստանին ցուցաբերվող լայնածավալ աջակցության համար, որի շնորհիվ հնարավոր է դարձել իրականացնել կոռուպցիայի կանխարգելման ուղղված մի շարք ծրագրեր, ինչպես գիտեք, Հայաստանի Հանրապետության կառավարությունը հայտարարել է կոռուպցիայի դեմ պայքարը որպես գերակա ուղղություն, որն իր արտացոլումն է գտել ինչպես կառավարության 2021-2026 ծրագրում, այնպես էլ 2019-2022 թվականների հակակոռուպցիոն ռազմավարության մեջ։ Կառավարությունը վճռական է բոլոր շահագրգիռ կողմերի ներգրավմամբ անզիջում պայքար մղելու կոռուպցիայի դեմ, վերջնականապես արմատախիլ անելով կոռուպցիոն բոլոր դրսևորումները։ Կոռուպցիայի դեմ պայքարի շրջանակում էական դերակատարություն ունի կոռուպցիայի կանխարգելման արդյունավետ կառուցակարգերի սահմանումը եւ կիրառումը, իսկ այդ կառուցակարգերի պատշաճ գործունեության համար նախ եւ առաջ անհրաժեշտ է օրինավոր եւ բարեխիղճ հանրային ծառայողների եւ պետական պաշտոն զբաղեցնող անձանց դասի ձևավորում, բարեվարք ինստիտուտների կայացում։ Այս գործում էական դերակատարություն ունի վարքագծի կանոնների սահմանումը եւ դրանց արդյունավետ կիրարկման մեխանիզմների նախատեսումը։ 2019-2022 թվականների հակակոռուպցիոն ռազմավարությամբ ամրագրվել է հանրային ծառայողի վարքագծի տիպային կանոնների, ինչպես նաեւ падգամավորների, քննիչների եւ դատախազների համար վարքագծի կանոնների սահմանումը, բարեվարքության կազմակերպիչների եւ էթիկայի հանձնաժողովների ինստիտուտի ստեղծումը, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի ձևավորումը, որպես վարքագծի կանոնների նկատմամբ հսկողության ինստիտուցիոնալ համակարգի բաղադրատառեր։ Վարքագծի կանոնների սահմանումը հնարավորություն կտա կոդիֆիկացնել հանրային ծառայողի եւ պետական պաշտոն զբաղեցնող անձանց ներկայացվող մասնագիտական եւ էթիկական պահանջները, դրանով իսկ նպաստելով կոռուպցիան կանխարգելող պարտադիր վարքագծի կանոնների ամրապնդմանը։ Միևնույն ժամանակ վարքագծի կանոնների պահպանման նկատմամբ հսկողությունը եւ խախտումների դեպքում սանկցիաների հետեւողական կիրառումը հնարավորություն կտան ապահովելու բարեվարք վարքագծի արմատավորումը հանրային ծառայողների եւ պետական պաշտոն զբաղեցնող անձանց գիտակցության մեջ, այդպիսով նպաստելով բարեվարք ինստիտուտների կայացմանը։ Վարքագծի կանոնների նկատմամբ հսկողություն իրականացնող մարմինների ձևավորումը եւ մասնագիտացումը, այդ մարմինների գործիքակազմի կատարելագործումը եւս այն գրավականն են, որոնք թույլ կտան ի կատարածել բարեվարք ինստիտուտների կայացման տեսլականը։ Այս առումով պետք է ընդգծեմ, որ արդեն իսկ արձանագրել ենք որոշակի առաջընթաց, ձևավորվել է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը, որը ունի կոռուպցիայի կանխարգելմանն ուղղված լայն իրավասություններ եւ գործիքակազմ։ Պետական մարմիններում ներդրվել է բարեվարքության կազմակերպիչների ինստիտուտը, զուգահեռաբար գործարկվել են էթիկայի հանձնաժողովները։ Ներկայումս աշխատանքներ են տարվում իրականացվում բարեվարքության կազմակերպիչների, էթիկայի հանձնաժողովների անդամների մասնագիտական գիտելիքների կատարելագործման եւ գործունեության արդյունավետության բարձրացման ուղղությամբ։ Հայաստանը հանդիսանալով կոռուպցիայի դեմ պայքարի պետությունների խմբի հանձնարարականների կատարման համար հանձնառու երկիր պատրաստակամ է ջանքեր գործադրել կոռուպցիայի դեմ պայքարը շարունակական եւ առավել արդյունավետ դարձնելու ուղղությամբ։ Կառավարությունը հակակոռուպցիոն գործընթացներում հաջողվելու համար ունի բավարար քաղաքական կամք եւ այդ կամքն իրական արդյունքի վերածելու նպատակով շարունակելու է հակակոռուպցիոն ինստիտուցիոնալ համակարգի ստեղծմանը եւ զարգացմանը ուղղված անհրաժեշտ աշխատանքների իրականացումը։ Հույս եմ հայտնում, որ այս աշխատաժողովը մեծապես կնպաստի որդեգրված քաղաքականության իրագործմանը, ինչպես նաեւ Եվրոպական միության եւ Եվրոպայի խորհրդի կառույցների հետ համագործակցության ընդլայնմանը եւ խթանմանը։ Շնորհակալ եմ։
Thank you, Mr. Christian, for your remarks and for highlighting some very important issues, including here the determination and the commitment and the political will of the Armenian authorities in the fight against corruption, to put it in the terms that you used, to be determined to fight corruption and eradicate all forms of corruption. This is very important. As you indicated, there are some developments already with the establishment of the Corruption Prevention Commission, with the anti-corruption strategy that is being implemented, with other measures that are in place. In connection with this, I think this transitions very well to the next speaker, Ms. Aykuli Harartunyan, the chair of the Corruption Prevention Commission of Armenia. So the floor is yours. Շնորհակալություն պարոն Ֆերատի, պարոն Մկրտչյան, շնորհակալություն շարունակական աջակցության համար փոխվարչապետ Մհեր Գրյանի գրասենյակի կողմից։ Մենք իսկապես շատ կարևորում ենք համագործակցությունը եւ այն աշխատանքը, որ իրականացվում է համատեղ։ Հարգելի գործընկերներ, տիկին փոխնախարար, շնորհակալություն մասնակցության համար։ Թույլ տվեք ողջունել մեզ բոլորիս մասնակցելու կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի համար այս չափազանց կարևոր եւ խոստումնալից աշխատաժողովին։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը մեկնարկում է հանրային ծառայողների վարքագծի հաստատման գործընթացը որպես ճանապարհ դեպի բարեվարքության համակարգ։ Մեզ համար հանրային ծառայողի վարքագծի կանոններն առանցքային նշանակություն ունեն։ Նախ դրանք այն հիմնաքարերն են, որով անհատական հանրային ծառայողի մակարդակում կոռուպցիայի նկատմամբ զգայունություն է ձևավորվելու։ Դրանք նաև այն ուղենիշերն են, որոնցով հանրային ծառայող եւ քաղաքացի հարաբերություններում գերակա է լինելու հանրային ծառայող կողմից հանրային շահը։ Կարծում ենք, որ դրանք ապահովելու են ունենալ ավելի հաշվետու, անաչառ, մարդու իրավունքների նկատմամբ հարգանքի եւ կոռուպցիոն ռիսկերի նկատմամբ դիմակայունություն ունեցող հանրային ծառայողի նոր մշակույթ եւ կերպար։ Դրանք միաժամանակ կարծում ենք, որ այն ստանդարտներն են, որոնցով Հայաստանի Հանրապետության քաղաքացին հնարավորություն է ունենալու վերահսկել եւ պահանջատեր լինել պետական կառավարման համակարգի եւ հանրային ծառայողի ավելի արդյունավետ եւ հաշվետու աշխատանքի համար։ Միաժամանակ, ինչպես պարոն Մկրտչյանը նշեց, դրանք նաև այն ցուցիչներն են, որով Հայաստանի Հանրապետությունը կարողանալու է առաջընթաց գրանցել միջազգային պարտավորությունների կատարման գործընթացում։ Մասնավորապես, ինչպես նշվեց արդեն, Եվրոպայի խորհրդի ներքո գործող Գրեկոյի 2021 թվականի գնահատման միջանկյալ զեկույցում, ինչպես նաև տնտեսական համագործակցության եւ զարգացման կազմակերպության 21 թվականի զեկույցում արդեն մատնանշվել են վարքագծի կանոնների կարևորությունը եւ հանրային ծառայողի կողմից էթիկական եւ այդ վարքագծի կանոնների պահպանմամբ կոռուպցիայի կանխարգելման գործընթացի անհրաժեշտությունը։ Այդ է պատճառը, որ մենք այսօր հրավիրել ենք պետական այն բոլոր գերատեսչություններին, որոնք մեզ հետ ունեն եւ ստանձնել են պատասխանատվություն վարքագծի կանոնները հաստատելուց հետո դրանք տեղայնացնելու, նոր մշակույթի վրա հիմնված հանրային ծառայողի կերպար ձևավորելու եւ այդ աշխատանքները շարունակական դարձնելու համար։ Հրավիրել ենք նաեւ այն գերատեսչություններին, որոնց համար վարքագծի կանոնների կիրառումը ենթադրելու է տարբեր որոշումների կայացման, ինչպես նաև օրենսդրական փոփոխություններին ուղղված աշխատանքներ, ինչպես նաև նշված հանձնարարականների կատարման համար կոնկրետ արդեն առանձին գերատեսչությունների, ազգային ժողովի, դատական իշխանության, դատախազության, ինչպես նաև նախաքննական մարմինների գործունեության շրջանակներում եւս վարքագծի կանոնները ներդնելու, դրանց իրականացումը ապահովելու ուղղությամբ։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը Եվրոպայի խորհրդի, ինչպես նաև այլ դոնոր կազմակերպությունների աջակցությամբ, Ամերիկայի Միացյալ Նահանգների զարգացման ծրագրի, ՄԱԿ-ի զարգացման ծրագրի հետ համագործակցությամբ շուրջ 1 տարվա ընթացքում հնարավորություն է ունեցել մշակել, նախագծել վարքագծի կանոնները, որոնք ըստ էության այսօր ներկայացվելու են հենց Եվրոպայի խորհրդի միջազգային փորձագետի կողմից։
Վարքագծի կանոնները անդրադառնում եւ կանոնակարգում են այնպիսի հարաբերություններ, ինչպիսիք են հանրային ծառայողի եւ քաղաքացու հարաբերություններում խտրականությունից զրկված վարքագիծը, շահերի բախման, անհամատեղելիության, հանրային պետական պաշտոնի հետ այլ գործունեությամբ զբաղվելու, նվերների արգելքին ուղղված կանոնակարգումները։ Դրանք խթանում են նաեւ հանրային ծառայողի բարեվարքության, անաչառության, հավասարության սկզբունքի հիման վրա որոշումների կայացման գործընթացը։ Թե ինչպիսին են լինելու այդ կանոնները, ինչ բնույթ եւ ինչ տեսակի հետևանքներ են առաջացնելու, ինչպես նշեցի, այսօր մենք հնարավորություն կունենանք լսելու հենց միջազգային փորձագետի զեկույցի միջոցով եւ նաեւ ներկայացնելու դիտարկումներ, հանդես գալ ելույթներով եւ նաեւ հարց ու պատասխանի միջոցով մասնավորեցնել, ճշտել առանձին դեպքեր։ Իհարկե մենք չենք հավակնում, որպես կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով, որ միայն վարքագծի կանոնների հաստատումով անմիջապես հնարավոր կդառնա ապահովել վերը նշվածը։ Էական եւ անհրաժեշտ նախապայման է դրանց արդյունավետ կիրառման մեխանիզմների եւ համապատասխան միջավայրի ձևավորումը։ Եվ որպես կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով, մենք մեր համառությունը ու հաստատակամությունը հայտնում ենք նաեւ վարքագծի կանոնների արդյունավետ կիրառումն ապահովելուն ուղղված միջոցառումների եւ գործողությունների համար։ Մասնավորապես հանձնաժողովն արդեն այդ ուղղությամբ եւս աշխատանքներ իրականացրել է, բայց եւ նախատեսում ենք շարունակական գործողություններ գործընկերների, պետական մարմինների, քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների մասնակցությամբ։ Առաջիկայում նախատեսվում են բարեվարքության կազմակերպիչների ինստիտուտի կատարելագործմանը, զարգացմանը, վերջիններից անկախության մեծացմանն ուղղված աշխատանքներ, ինչպես նաև վարքագծի կանոնների կիրառման առնչությամբ տեղեկությունների հավաքագրման, շարունակական մոնիտորինգի, աշխատանքների համակարգման արդյունավետ մեխանիզմների ներդրման ուղղությամբ աշխատանքներ։ Դրանց միջոցով է, որ մենք տեսնում ենք, որ հնարավոր է լինելու ապահովել բարեվարքության ամուր եւ միասնական համակարգի գործարկումը։ Այսօր մենք կանդրադառնանք նաև վարքագծի կանոնների խախտումների համար պատասխանատվության միջոցների, արկա իրավական հիմքերին եւ այն հնարավորություններին, որը այս վարքագծի կանոնները հաստատելուց հետո առանձին գերատեսչություններ կկարողանան իրագործել։ Այդ առնչությամբ ուզում եմ շնորհակալություն հայտնել նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների զարգացման ծրագրի աջակցությամբ իրականացվող Հայաստանի բարեվարքության ծրագրի շրջանակներում իրականացված ուսումնասիրության եւ վերլուծության արդյունքների համար, որը, ինչպես նշեցի, հնարավորություն կունենանք նաև արդեն տեղեկանալ հաջորդիվ զեկույցների միջոցով։ Հանձնաժողովը նախատեսում է նաև գործընկեր կազմակերպությունների հետ նաև լայնամասշտաբ ուսուցանման միջոցառումներ, որպեսզի հնարավոր լինի խթանել հանրային ծառայողների գիտելիքները վարքագծի կանոնների կիրառման ուղղությամբ, ինչպես նաև վերջիներիս օժտել անհրաժեշտ հմտությամբ յուրաքանչյուր դեպքի առնչությամբ ճիշտ եւ գրագետ որոշումներ կայացնելու համար։ Իհարկե այս ամենին մենք չենք կարող հավակնել առանց արդյունավետ իրագործման մեխանիզմների մեջ նաև հանրային մասնակցությունն ու ներառականությունը խթանելու, ուստի եւ որպես գործընկեր կարևորում եւ դիտարկում ենք նաև քաղաքացիական հասարակությանը, ակնկալելով, որ կձևավորվի փոխադարձ վստահության եւ փոխօգնության այն հարթակը, որը կնպաստի պետական կառավարման համակարգի բարեվարքության ամրապնդմանը։ Այս առնչությամբ է, որ նախատեսում ենք նաև ունենալ քննարկումների, հարցերի եւ այլ ելույթների հնարավորություն բոլոր մասնակիցների համար, որպեսզի հնարավոր լինի բոլորի մոտեցումները, կարծիքները ներառել եւ որպես վերջնական վարքագծի կանոնների հաստատումից հետո համատեղ եւ խոստումնալից ջանքերով անցնել կատարման։ Թույլ տվեք եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնել Եվրոպայի խորհրդի մեր գործընկերներին, մյուս միջազգային գործընկերներին շարունակական աջակցության համար եւ ակնկալել ակտիվ մասնակցություն վարքագծի կանոնների կիրառումից բխող հետագա գործողությունների համար։ Շնորհակալություն։ Thank you, Ms. Haratunyan, for this intervention, for highlighting the approaches that the CPC takes and plans to take in the future in terms of awareness raising sensitivity in the society, and also towards building a culture of accountability in the public service and maintaining high level of integrity, and also building a society that is demanding of transparency and accountability.
Following the two interventions from our partners from Armenia, I will now invite Ms. Hanne Juncker, head of the Action Against Crime Department and Executive Secretary of GRECO, to have her intervention in this opening session. Hanne is connecting remotely because we already have a big team that was here, and she was not, her agenda did not allow her to join. Nevertheless, her presence here is very much appreciated. So Hanne, thank you for taking the time, and the floor is yours. Thank you very much, Mustafa. Hello, everybody. Can you hear me okay? Yes, we can. You can, very good. Well, Excellencies, dear partners, dear colleagues, I'm really pleased to be with you for this conference as well on anti-corruption. It's part of our ongoing partnership for good governance work with the European Union, which we appreciate. I have to say, Mustafa Furati, my colleague, is with you in the room. My very last trip before Europe closed down was to Armenia two years ago in early March 2020, and I look forward to coming back very soon. I would like to thank our partners among the Armenian authorities and institutions, the Prime Minister's Office, the Ministry of Justice, and the Corruption Prevention Commission for their really excellent cooperation. We appreciate it a lot, and likewise to our strategic partner, the European Union, whose financial support is making it possible for us to do the good work with you that we have been doing. The implementation of effective anti-corruption measures requires a strong political will and commitment, and we welcome Armenia's commitment and the political will that has been stated at the highest level of government. We have seen this renewed and reflected in documents such as the program of the government for 21 to 26, which the Prime Minister's Office just referred to, where the fight against corruption remains a priority, and also through the establishment and development of a comprehensive anti-corruption institutional and legislative framework. We are very encouraged, as I said, by the remarks just now from the highest levels. We're also pleased to see many key stakeholders and representatives with us today. This again confirms your commitment to the fight against corruption. Corruption prevention, including integrity mechanisms and codes of conduct and ethics, are some of the fundamental building blocks of an effective anti-corruption framework. Armenia has already taken positive actions to enhance the national system for preventing and fighting corruption and other economic crimes, including, of course, through the establishment of the CPC in 2019, the adoption of the law on civil forfeiture of illegal assets in 2020, amendments to the public service law in 2021, and other legislative reforms. The establishment of the Anti-Corruption Committee in 2021 and measures related to that are steps in the right direction as well, and we can only encourage continued efforts by the authorities in this regard. We also take note again of the plans and intention described by the Prime Minister's Office just now, and we also fully agree with the chair of the CPC about the need for public awareness and this notion of a culture of integrity. If we compare, and I'm speaking now from the GRECO perspective, when we look at countries with high levels of integrity and low levels of corruption, generally among the notion of integrity in public affairs in the countries that do well in this context. So it's really something to prioritize, and it's not easy at all to create, but it's worth investing in. I should say that we do fully recognize all these positive developments. It's also important to say that having in place good legislation and institutions that are mandated to implement the legislation, that's the first step. But of course, it will not in and of itself reduce corruption or ensure convictions for wrongdoing. Effective implementation requires that the institutions have the necessary resources and capacities, training, and also most importantly that they have the independence and the courage to effectively implement the laws and hold those that are benefiting from corrupt behavior accountable. Again, we take full note of the points made by the chair of the CPC about interinstitutional cooperation. This is key, and also an inclusive approach, including think tanks.